Բարեկամությունները Սնանկության են հասցրել վստահություն Փայլակայրապետյանին։ Փայլակայրապետյանը առաջին անգամ չէ, որ հարցազրույցներ է տալիս, այդ մասին բարձրաձայնում է, բայց չգիտես ինչով վարչապետը, նախկին վարչապետը որոշեց, որ այս անգամ պետք է լինի դատարան։ Ինձ համար մի քիչ անհասկանալի է նաև, թե կոնկրետ են հատվածները, որից վարչապետը վիրավորվել է, որին է։ Վարչապետը վիրավորվել է նրանից, որ ինչ-որ խորհրդակցություն է եղել ապահովանդողների հետ, որին մասնակցել հարցել նաև Նախագահ Երիցյանը։ Հարցազրույցի ժամանակ Փայլակ Հայրապետյանը դեռ իհարկե պետք է դժտուի ասել, թե չի ասել հարցազրույցի ժամանակ, որ այդ խորհրդակցությանը մասնակցել է եղել նաև Տիգրան Սարգսյանը։ Դա համարել են զրպարտություն, ասելով, որ Տիգրան Սարգսյանը չի մասնակցել, բայց դիպաշտում է Տիգրան Սարգսյանը նաև կարող է մասնակցել, որտեղ եղել է վարչապետ։ Դա համարում են զրպարտություն։ Մյուսը, որից այսպես անհանգստացել է կողմը, դիհատիվ կողմը, ըստ վերաբերում են նրան, որ Փայլակ Հայրապետյանը հարցազրույցի ժամանակ ասել է, թե 7.5 միլիոն ԱՄՆ դոլար է փոխանցվել Տիգրան Սարգսյանի հաշվին, նաև հարցը բարձրացրել, որ Տիգրան Սարգսյանը պետք է գա, քննություն տա, այսպես բառացին ասում, և պարզաբանի, թե այդ նմանները որտեղ են գնացել։ Նաև դա են համարում զրպարտություն, ասելով, որ Տիգրան Սարգսյանը չի ստացել նաև ոսկի, ադամանդ և այլ։ Հիմնականում դա է, ինչի դեմ մենք ունենք հակարարություններ, որտեղ ասում ես այն մասնա, որը հանրությանը կաչակի է, առաջին անգամ չի խոսում այդ մասը, մարգը հեղված է եղել այդ մասին, նաև քրեական գործ կա հարուցված, այդ հարցը նաև դուրս եկի երկե սամաններից դուրս, Կիպրոսի հանրապետություն և այլ եղել։ Իսկ հնարավոր է հայցադիմումի ներկայացումը պայմանավորված է նրանով, որ օֆշորի գործիքնությունը վերջո ավարտվեց, շուտով դատարան է գնալու և Տիգրան Սարգսյանը փաստորեն անմասն մնաց այդ գործիքնությունից։ Իհարկե կարող եմ ենթադրել, հաստատ չեմ կարող ասել, բայց այսպես մի կրակոցով երկու նապաստակ գործառույթ տարբերակն է, այս հայցով ազատ քրեական գործիքը սայն ենթադրություն ասել։ Այսինքն կան փաստեր, որ 7.5 միլիոն դրվել է, որ դուք հիմա ստեղ ներկայացնեք որպես զրպարտություն։ Հիմա չեմ ուզում ներմուծել բացել, բայց կան հավաստ, որ այն ամենակարևորը։ Իսկ գումարային պահանջին ինչպես եք վերաբերվում, փաստորեն 1 միլիոն դրամ է ուզել։ Հա, զրպարտության համար գիտենք, որ 2 միլիոն դրամ է, հա, այսպես չասել, որ պետք է շնորհակալություն արդեն ներդրել ֆինանսացիա, որ 2 միլիոն չի պահանջը, իսկ մնացած մասով արդեն դա դրանում կվիճարկեք այդ գումարը։ Համանասերն է մեզ միջնակցություն դինել է Տիգրան Սարգսյանին հրավիրել։ Ես անձամբ միջնակցություն ներկայացնել եմ, որպեսզի գա և որոշ հարցերի ինքը պատասխանի։ Որովհետև եթե հարցազրույցում այսպես ասվել է, որ Տիգրան Սարգսյանը ստացել, նա է մասնակցել և այլ և այլ, տպավորական ներկայացուցիչը չի կարող է հստակ կոնկրետ հարցերին պատասխանել, պետք է պետք է միջնակցեն, որպեսզի անձամբ։ Իսկ եթե ուշյուրի վերնի գործով չարձակվեց, որքանով է վստահությունը, որ այս գործով դատարան կգա։ Չեմ ուզում կանխարգել ինչ-որ կարծիքներ, հույս ունեմ, որ դատարանը կբավարարի միջնակցությունը, իհարկե, դա մեծ ակնկալիք չունի։ Այսքան ձեր։